Ողջույն։ Սիմեթ տաղավարում ես այսօր զրուցելու եմ իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ։ Ողջույն Թաթուլ։ Ողջույն։ Թաթուլ, մենք զրուցելու ենք իհարկե Տավուշում տեղի ունեցած, Տավուշի ուղությամբ տեղի ունեցած վերջին իրադարձությունների կամ ռազմական բախումների մասին, որոնք որ բավական խիստ լոկալ են եւ տեղի են ունենում այդ Սև քար կամ Ղարադաշ դիրքի շրջակայքում եւ Հարակից գյուղերի շրջակայքում, եւ այդ ընթացքում տեղի ունեցան նաեւ տարածաշրջանային նշանակության գործընթացներ, որոնք որ շատերը սևեռվելով այդ լոկալ բախումների վրա գուցե եւ աչքաթող արեցին, զոր օրինակ Ադրբեջանում այդ ընթացքում հրաժարական տվեց կամ հանեցին աշխատանքից, ուրեմն իրենց արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյանը, որը 2004 թվականից այդ ուրեմն պաշտոնն էր, եւ պաշտոնական բացատրություն է տեղալ էր, որ Ալիևը չէր կարողացել այդ կոնֆլիկտի օրերին կապվել Մամեդյանովի հետ, թեպետ մի փոքր կասկածելի է, հա, որ նախագահը չէր կարողանում կապվել իր արտգործ նախարարի հետ, որը որ իդեպ ըստ ամենայնի գոնե ոչ այսպես բացահայտ, բայց հաստատ բանակցությունների մեջ կգտնվեր գոնե Մինսկի խմբի համանախագահների հետ։ Ինչ էր տեղի ունենում կոնֆլիկտի շուրջը Թաթուլ, հատկապես Ադրբեջանում։ Նախ ընդգծենք, որ այն ձևը, որ աշխատանքից ազատվեց Էլվար Մամեդյանը, շատ տգեղ էր, եւ կարեւոր չի դա որ երկրում լինի, եթե դա տեղի ունենա Հայաստանում, Ռուսաստանում, այդ բառապաշարը մենք կարող ենք օգտագործել, որովհետեւ ուղղակի, չգիտեմ, 16 տարի քո արտգործ նախարարն է եւ այդ ձևով ես հանում, դա շատ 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 տգեղ էր եւ պատիվ չի բերում որևէ երկրի։ Սկսենք սրանից։ Այո, Տավուշյան դեպքերը խիստ լոկալ էին, բայց նաեւ Տավուշյան դեպքերը արտահայտիչն էին բազմաթիվ բաների, որոնք ի ցույց էին դնում Ադրբեջանի ներքին իրավիճակ, Կովկասյան տարածաշրջանում խաղացողների դիրքորոշումներ, այսինքն ջրի երես երկար, որտեվ այդ դեպքերն են, որ իրականում ցույց են տալիս, թե իրականում ով է։ Եվ մենք, այո, եւ մենք տեսանք, ով է Ռուսաստանը, մի կողմ եմ դնում լավ կամ վատ իմաստով, հա, ով է Թուրքիան, էլի լավ կամ վատ իմաստով, ով է Ֆրանսիան, համանախագահ երկիր, ով է Միացյալ Նահանգները, սա չափազանց կարևոր է։ Վերադառնալով Էլմար Մամեդյանովի խնդրին, ես կարծում եմ, որ Մամեդյանովի հրաժարականի մասին դեռ ամիսներ առաջ էր խոսվում, եւ ժամանակագրային առումով արշալույս ես կարծում եմ, դա համընկնում է այն ժամանակվա հետ, երբ որ Իլհամ Ալիևը արդեն գրեթե պարզ հայտարարում էր, որ մենք ուզում ենք դուրս գալ այս բանակցություններից, Մինսկի խմբի հովանու ներքո, մենք ուզում ենք հրաժարվել այս մադրիդյան եւ նրանից ածանցյալ բանակցություններից։ Այո, կարող ենք բերել բազմաթիվ պատճառներ, որ թե ինչու Մամեդյանովը հրաժարական տվեց, բազմաթիվ եւ իրականությանը մոտ եւ իրականությունից հեռու, բայց պիտի ընդունենք, որ մենք քիչ ինֆորմացիա ունենք, որպեսզի նման վերլուծություններ կատարենք։ Իմ խորին համոզմամբ հիմնական պատճառը մեկն էր։ Իլհամ Ալիևը ասում է սրանով, որ վերջ մադրիդյան եւ նրանից ածանցյալ բանակցային գործընթացին եւ հրաժեշտ դրա այդ պատճառով Մամեդյանովին, որովհետեւ Մամեդյանովն էր այն մարդը, ով 2004 թվականի ապրիլին փոխարինելով Վիլայադ Գուլիևին ադրբեջանական կողմից ներգրավվեց մի գործընթացի մեջ, որը կոչվում էր Պրահյան գործընթաց, որը իր ավարտը ունեցավ Մադրիդում 2007 թվականին փաստաթղթային տեսքով։ Հիմա տեսեք, շատ է քննադատվել, հարյուրավոր հոդվածներ են գրվել, որ մադրիդյան փաստաթուղթը վատն է։ Այո, իհարկե վատն է, եւ ընդհանրապես ով է տեսել լավ փաստաթուղթ։ Դիվանագիտության մեջ, հա, դիվանագիտության մեջ նման բան չի, բայց փաստաթուղթը լինում է կամ վատ, կամ շատ վատ։ Իմ կարծիքով մադրիդյան փաստաթուղթը կենսունակ էր այն իմաստով, որ ինքը մոտավորապես 16 տարի մնացել է բանակցությունների սեղանին։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ կողմերը այդ փաստաթղթի մեջ տեսել են իրենց համար լավ բաներ, իհարկե նաև վտանգներ են տեսել, բայց այդ լավ բաները փորձել են մտածել, որ սա բաներ ստվերում են վատ բաներին, եւ հակամարտության բոլոր կողմերն են այդպես մտածել։ Իսկ կողմերին բերել է բանակցությունների սեղանների շուրջ եւ նստեցրել 13 տարի պահել է սեղանի շուրջ։ Այո, սեղանի շուրջ է պահել, եւ ավելին, կողմեր բոլոր կողմերը մտածել են, որ այս փաստաթղթով իրենք կարող են ստանալ առավելագույնը, այն ինչ ուզում են։ Եվ Մամեդյանովի հերացումը իմ կարծիքով սա հրաժեշտ է
Եթե չասենք ամբողջ բանակցային գործընթացին, առնվազն սա հրաժեշտ է Մադրիդյան եւ նրանից ածանցյալ փաստաթղթին։ Հետաքրքիր միտք է, այսինքն մենք ինչ կունենանք բանակցային գործընթացում, Համեդիարովը գնում է, մի փոքր նաեւ հասկանանք ով է վարելու բանակցությունները, որովհետեւ ակնհայտ է մարդը, որ նշանակվել է հիմա արտաքին գործերի նախարար, ակնհայտորեն եւ եթե նայում ենք իր անցած ուղին, հա, այսպես ասած կրթությունը, պետական պաշտոններ զբաղեցնելու այդ բոլոր անցյալը իր արտաքին քաղաքականության հետ ամենաքիչը կապ ունի այդ մարդը։ Գիտեք, արտաքին քաղաքականության հետ ոչինչ, որտեղ արտաքին քաղաքականությունը իր Ղարաբաղյան խմբի հետ ընդհանրապես կապ չունի։ Նախագահն է վարում, չէ՞, ի վերջո, որտեղ արտաքին գործերի նախարարը ի վերջո նաև դիրեկտիվներ կատարողն է, բայց երբ որ դետալների մեջ ես մտնում, այստեղ այդ մարդուն պետք է առնվազն 5 տարի, եւ ես սա բանով չեմ ասում, գիտեք, մանրամասները հասկանում, տարիներ են պետք հասկանալու, ընկալելու։ Ես մտածում եմ երկու տարբերակ։ Կամ սրանով Ադրբեջանը թայմաուտ է վերցնում եւ սկսում է բանակցություններ նոր թղթից, կամ այսպես ասենք, այսինքն նոր բանակցություններ են լրի սկսում նոր էջից, բայց այստեղ հարց է ծագում, իսկ ինչ պետք է նոր բան առաջարկեն։ Այսինքն ինչ ստեղծագործական մոտեցում պիտի, այսինքն այնքան ամեն ինչ առաջարկել են 97-ի փաթեթային փուլային, ընդհանուր պետություն, տարածքների փոխանակում, Մադրիդյան, որը Մադրիդյանը ի դեպ ասեմ, ինչ որ տեղ նաև այս բոլոր այս նախկին առաջարկների սինթեզն է։ Դրան, այսինքն փորձել են զտել եւ ստեղծել մի փաստաթուղթ, բյուրեղացնել, որը նաև կփրկի հակամարտության մեջ ներգրաված կողմերի երեսները, դեմքները, եթե նրանք գնան ցավալի փողզիջումների։ Այսինքն սա նշանակում է, որ կամ պետք է զրոյից մի հատ, այսինքն սև գրիչով, սև թղթի վրա սկսեն աշխատել, կամ մեկ ուրիշ բան կարող եմ ենթադրել, բանակցությունների մակարդակը քիչեցնեն, օրինակ, ասենք կներգրավեն փող արտգործնախարարների կամ կնշանակեն հատուկ ինչ որ բանակցներ, իսկ Ադրբեջանում այդպիսի լավ բաներ կան, ասենք մասնագետներ կան, դրանցից մեկը ամենահայտին իհարկե Արազազիմովն է, որը փող արտգործնախարար եւ ուղն ու ծուծով գիտի այս ամեն ինչը, բայց նաեւ կան էլի լավ դիվանագետներ, որոնք կարող են ներգրավել։ Ամբողջ խնդիրն այն է, թե մենք ինչ ենք սրանով ստանում, երբ որ բանակցությունների մակարդակը իջեցնում ենք փող արտգործնախարարների կամ բանակցների, եւ այդ բանակցները հայկական կողմից կարող են լինել մեկ ադրբեջանի կողմից, մեկ եւ պարտադիր չէ, որ նրանք լինեն շատ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հակառակ կարծիքն էլ կա Թաթուլ, ասում են, որ նշանակելով այդ մարդուն արտաքին գործերի նախարար, նա ադրբեջանի իշխանությունում իշխան կամ Ալիևը մեսիջը հաղորդում, որ իշխանության գերկենտրոնացումը այնտեղ շարունակվում է, եւ այս հարցում եւս նախագահի աշխատակազմն է աշխատելու, քան թե արտաքին գործերի նախարարը։ Դա էլ տարբերակ է, դա շատ հավանական տարբերակ է։ Այնտեղ կա մարդ, որը որ կարող է աշխատել Հիքմետ Հաջիևն է։ Հիքմետ Հաջիևն է, բայց ուրիշ խնդիր, հիմա ոնց եք պատկերացնում, ասենք Հիքմետ Հաջիևը պետք է գա Զոհրաբ մնացականի հետ բանակցություն գարի, սա ստատուսների խնդիրներ առաջանալու։ Ինքնին դա անհամատեղելի է, ամեն ինչը դրա համար եմ ես ենթադրում, եւ ի դեպ ասեմ, եղել է ժամանակ, երբ որ հենց էլի ինչ որ փուլ է եղել բանակցություններում, երբ որ փոխարտգործնախարարներ են կամ հատուկ բանակնասներ, եւ տարիներ առաջ հիշում ենք, որ այդ պաշտոնին նշանակվեց Թաթուլ Մարգարյանը, մեր դեսպաններից մեկը, փոխարտգործնախարար։ Ճիշտ է, այդ հանդիպումները շատ բան չտվեցին, բայց փորձը մենք ունենք, փորձը կա։ Ուրիշ փորձ ես կարող եմ հիշեցնել 95-96 թվականներին Մինսկի խմբի բանակցությունների հետ մեկ այլ ֆորմատ մշակվեց, երբ որ հայկական կողմից Ժիրար Լիպարիտյանն էր, ադրբեջանի կողմից արդեն հանգուցյալ Վաֆա Գուլուզադեն էր, որոնք բանակցությունների մեջ էին մտել։ Այսինքն մեխանիզմ կարելի է գտնել, եթե ցանկություն կա բանակցությունները շարունակել։ Մամիդյարը եւ հրաժարականը, եւ այն ինչ հիմա դուք եք ասում, որ բանակցությունները կարող են զրոյից սկսվել կամ զրոյից նոր փաստաթղթի վրա կարող են աշխատել եւ այլն, սա դիվանագիտական առումով Ալիևի համար face saving-ի տարբերակ է, թե՞ չէ, ի նկատի ունեմ Տավուշյան բախումների ֆոնին։ Նայեք, ես կարծում եմ, որ ընդհանրապես Ալիևը այս ընթացքում դժվար թե կարողանա կենտրոնանալ ձեր նշած հարցի վրա, որտեղ ինքը շատ ավելի լուրջ խնդիրներ ունի լուծելու, եւ սա այն ինչ որ դուք ասում եք իմ կարծիքով այս պահին իր համար 10-րդական խնդիր է, որովհետեւ Ադրբեջանում տեղի ունեցել մի բան, որը տեղի չեր ունեցել վերջին 4 տարիներին։ Ադրբեջանում ջախջախվեց ապրիլյան պատերազմում հայկական կողմին հաղթելու առասպելը, միֆը։
Երկու առասպել կար ապրիլյանից հետո Հայաստանում եւ Ադրբեջանում։ Ադրբեջանում առասպելն այն էր, որ մենք տեսակ մենք կարողացանք հայերին դաս տալ։ Հա, եթե դու քո բանակի քո պոտենցիալի 50%-ը նետում ես մարտի դաշտ եւ կարողանում ես ընդամենը երկու հատ բլուր գրավել, եւ ես ասում եմ ընդամենը երկու բլուր չեմ երկու հատ ֆուտբոլի դաշտ իր մեջ։ Հա, նվաստացնում էլի դա, իհարկե, շատ կարեւոր է ամեն մի քառակուսի մետր, բայց ես ուզում եմ ցույց տալ այն ինչ որ դու այն ենգինը որ դու վճարել ես, հա, ամեն, որտեւ ամեն բան գին ունի։ Ամեն բան գին ունի եւ այն գինը որ Ադրբեջանը դրեց եւ այն ինչ որ ստացավ Թալիշի բարձունքներ եւ Լելեթեփեի բարձունքներ բացարձակապես իրականության հետ կապ չունի։ Մի կողմ եմ դնում, թե սա մի կողմ դնելու չի, առաջինը պետք է նշենք զոհերն ու վիրավորները։ Եվ Հայաստանում կար մի միֆ, որ մենք արժանի հակահարված հարցրեցինք եւ նույնիսկ ասում էին, որ ապրիլյանը մենք ենք հաղթել։ Դրա համար ես միշտ օգտագործում եմ հետևյալ բառապաշարը, շատ չեզոք, Ադրբեջանը չի հաղթել ապրիլյանում, Հայաստանը չի պարտվել։ Հա, հիմա Ադրբեջանում Ալիևը մի իրավիճակ հաստացի ջրվեց այդ ամեն ինչը կներեք բառի համար, ապրիլյան հաղթանակը իրենց բառապաշարով, եւ հիմա իրենք ունեն Տավուշյան լոկալ մարտը, որտեղ իրենք դաս են ստացել։ Ես էստեղ էլ ես չեմ ուզում ասել Հայաստանը փառայի հաղթանակ է տարել, ինչպես ներկայացնում են։ Ու գիտեք ինձ ինչն էր նաև զարմացնում։ Լավ, եթե մի լոկալ մի բանում մենք փառայի հաղթանակ ենք տարել, բայց 91-94 թվականին ի՞նչ են գարել։ Հասկանում եք, պետք է մի քիչ բառապաշարը, բան։ Ես հասկանում եմ, որ սա ներքա մարտերի մասշտաբը եւ ռոպագանդան դրա շուրջ ընդհանրապես համատեղելի չէ։ Բացարձակ, բացարձակ։ Եվ դրա համար թույլ տվեք առաջին անգամ մեր տաղավարում օգտագործենք, որ Տավուշյան դեպքերի ժամանակ Հայաստանը չի հաղթել, բայց Ադրբեջանը պարտվել է։ Կարող է մի քիչ անհասկանալի ձևակերպում եմ տալիս, բայց ես մեր խոսացի տրամաբանությունն է ամփոփում։ Հա, ըստ էության, բայց ըստ էության ինչ տեղի ունեցավ այդ Տավուշյան դեպքերով, նաեւ մեր զինված ուժերը ցույց տվեցին, որ շատ սառնասիրտ են, շատ-շատ սառնասիրտ են եւ կարող են Ադրբեջանին զսպել իր դիրքերում։ Սա չափազանց կարեւոր է։ Իդեպ կոնֆլիկտի նաեւ ունիկալությունը մեր եւ Ադրբեջանի միջև այն է, որ հենց զսպվում է երկու կողմերի ուժերի շնորհիվ, այսինքն չկա երրորդ ուժ, որը որ կանգնացե մեջտեղում, չկան խաղաղապահներ եւ այլ եւ այլ։ Այդ կռիվը, բայց գիտեք, չէ, գնում է դեռ 90։ Այո, այո, դրա մասին խոսակցություններ կան, բայց երկու կողմը ինչ որ կերպ դրան դիմակայում են, որ այդ խաղապահները հիմա չկան այնտեղ կան։ Ավելին ասեմ, 94 թվականին Արշալույս Հայաստան եւ դա հայ-ադրբեջանական համագործակցության եզակի նմուշներից է, եւ որ 94 թվականին Կազիմիրովի միջնորդությամբ տեղի են ունենում բանակցություններ, դա Բուդապեշտի 94 թվականի գագաթաժողովից առաջ էր, եւ Կազիմիրովը ամեն ինչ անում էր, որպեսզի այստեղ գան ռուս խաղապահներ, եւ դա սա այն դեպքերից էր, երբ որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը մերժեցին ռուսական խաղապահներին, եւ դեկտեմբերին ԵՀԿ հայտնի Բուդապեշտի գագաթաժողովում բանը այդ կետերից մեկը վերաբերում է խաղապահ առաքելությանը, որտեղ պետք է լիներ միջազգային, եւ ռուսները այդ ժամանակ շատ այսպես ասեմ, ջղայնացած էին, եթե ճիշտ բառը եմ օգտագործում, Հայաստանի եւ Ադրբեջանի վրա, որ նրանք թույլ չտվեցին, եւ ԵՀԿ-ն որոշեց, որ խաղապահությունը պետք է լինի միջազգային։ Այս հակամարտության ժամանակ, այս մարտերի ժամանակ, դրա շուրջը էլի տարածաշրջանի համատեքստում մենք տեսանք երկու կարևոր գործընթաց. առաջինը Ռուսաստանի գերակտիվությունը եւ երկրորդը Թուրքիայի գերակտիվությունը։ Թուրքիայի ակտիվությունը եւ գերակտիվությունը իհարկե հայտարարությունների եւ կարելի ասել ռազմատե ինչ հայտարարությունների մակարդակով էր, որ ամեն ինչում Ադրբեջանին պատրաստ են օգնել եւ աջակցել ցանկացած իրավիճակում, եւ մենք տեսանք, որ հենց մարտերի ֆոնին իրենց պաշտպանության փոխնախարարը եւ այդ ուղղության վրա նոր նշանակված հրամանատարներից մեկը Թուրքիայում էին եւ Թուրքիայի գլխավոր շտաբի հետ էին հանդիպում։ Իդեպ տպավորություններ, որ այդ ամեն ինչը կարծես թե ղեկավարվում եւ կառավարվում է Թուրքիայից, որովհետեւ մարտերի ընթացքում երբ դու չես կարողանում հաղթես եւ գնում ես այնտեղ ինչ-որ ինստրուկցիաներ ստանալու, մոտավորապես այդ տպավորություններ եւ Ռուսաստանի ակտիվությունը մենք տեսանք, որը որ այդ ընթացքում Թուրքիայի ակտիվության ֆոնին Հայաստանում սկսեցին զորավարժություններ 102 ռազմաբազայում, սկսեցին զորավարժությունների նախապատրաստման գործընթաց Հյուսիսային Կովկասում, այսպես ասած, այն իմաստով, որ Սևծովից մինչև Կասպիցովից մինչև Սևծով իրենց ամբողջ
ռազմական պոտենցիալը բերվեց մարտական վիճակի կարելի ասել եւ սրանով որոշակի նաեւ մեսիջներ հղվեց կարծում եմ Թուրքիային որ պետք չի խառնվել կամ ապակայունացնել իրավիճակը ավելին Լավրովը զանգեց խոսել Չավուշօղլուի հետ եւ մինչեւ այդ Լավրովը հայտարարություն արեց կոչ անելով ԵԱԿ-ը Մինսկի խմբի անդամ երկրներից մի քանիսին կամ մեկին որ պետք է զսպավություն դրսել։ Որտեւ Թուրքիան ԵԱԿ-ը Մինսկի խմբի անդամ է։ Այո, իհարկե։ Նայեք, նախ տեղափոխվեմ մի փոքր նախորդ հարցին խաղապահների հակամարտության պատմության ընթացքում խաղապահության թեման անընդհատ քննարկվել է եւ էլեմենտներից մեկը անդադար եղել է այդ թվում նաեւ վերջի առաջարկները որ դրվել են սեղանին պարզ է խաղապահների թեման կա եւ ինչն է գիտեք հետաքրքիր արշալույս երկու երկիր է եղել որը պատրաստ է եղել այստեղ զորք ուղարկելու հա բոլորը հայտարարել են բայց երկու երկիր եղել որ պատրաստ է եղել մեկը Թուրքիան որին դեմ են եղել հայերը մյուսը Ռուսաստանը որին դեմ են եղել նախ ադրբեջանցիները, բայց նաև հայերը, բայց առաջին հերթին ադրբեջանցիներն են եւ հայերը շատ չէին ասում մենք դեմ ենք ռուսներին, որտեղ գիտեին որ ադրբեջանցիներն են բանասերի, ինչի՞ ամեն դեպքում մերժելու են։ Հա, ինչի՞ մաստունի մենք վատամարտ սկանք էլ ռուսների առաջ։ Հիմա գալով ռուսներին եւ թուրքերին, նախ ուզում եմ հետեւյալ շեշտադրումը անենք։ Ռուսական ներկայությունը Հայաստանում նախ եւ առաջ պետք է ընկալենք ռուսական շահերի տեսակետից։ Այսինքն Ռուսաստանը այստեղ է, որովհետև ռուսական շահն է թելադրում, որպեսզի Ռուսաստանը լինի Հայաստանում։ Բայց նաև կա շահերի համընկնում։ Նաև Հայաստանի շահն է թելադրում։ Այո, կա շահերի համընկնում։ Երկրորդ։ Ես կասկածում եմ։ Եմ խոսակցությունը լավ է այդ իմաստով, Թաթուլ, որովհետև շատերը դաշնակցային հարաբերություններ երկու կողմից էլի դեպ շատ հաճախ հասկանում են ինչ-որ ռոմանտիկ Մարգարիտա Սիմոնյանական Այո, ռոմանտիկ ինչ-որ մի միջավայր, որ այստեղ կան ընկերներ, այնտեղ կան ընկերներ, այդ ընկերները հավաքվել են եւ որոշել են, չգիտեմ, ընտանեկան ինչ-որ մի իրավիճակ ստեղծել հայ-ռուսական հարաբերությունները, ոչ, դա դաշնակցային հարաբերությունները, դա շահերի համադրման մասին է, շահերի բավարարման մասին է։ Պարզ հաշվարկներ են, պարզ քաղաքական սառը հաշվարկներ են, այո։ Սառը հաշվարկներ են, ճիշտ է։ Եվ ես կասկած չունեմ, որ Թուրքիան Հայաստաններ չի ներխուժել եւ Արցախյան պատերազմի ժամանակ եւ նաեւ դրանից հետո որոշ դեպքերում, որովհետեւ այստեղ տեսել է ռուսական զորքեր։ Կրկնում եմ, ոչ թե նրա համար, որ ռուսները մեզ պիտի պաշտպանեն, այլ ինքը ռուսական ներկայությունը միշտ զսպիչ գործոն է եղել թուրքերի համար։ Սա միանշանակ է։ Եվ ամենակարևորը, ինչպես ապրիլյան դեպքերի ժամանակ, ես որևիցի ձևով իհարկե զուգահեռներ չեմ անցկացնի ապրիլյանի եւ պավուշյան դեպքերի միջեւ, սրանք անզուգահեռ բաներ են, նա շատ մեծ մասշտաբի եւ սա շատ փոքր լոկալ մասշտաբի, հա, էլի ռուսներն էին, որոնք ուրեմն կարողացան կողմերին, ինչ ասեմ, նստեցնել կամ կողմերն էին երևի ցանկանում եւ պետք էր մարդ, որը այս այսինքն face saving անողն էլի, որ ասել լավ, դա դադարեցրեք։ Տվյալ դեպքում հավանաբար Ադրբեջանն էր ավելի շատ շահագրգիր, որ մի պետություն ասել լավ, ամոթա, դադարեցրեք կռիվները։ Եվ ես կարծում եմ, որ Ադրբեջանն էր, որովհետեւ ինքը հասկացավ, որ որևէ բանի չի կարողանում հասնել Տավուշում, եւ իրեն պետք էր մի պետություն, որը ասել դե զինադադարացնեն, եւ այդ զինադադարը հրադադարը կամ ինչ որ կրակի դադարեցումը, որովհետեւ ձևակերպում չունենք, էլի մենք դրա համար ասել կրակի դադարեցումը տեղ գտավ եւ այսօր Տավուշում կրկին համեմատաբար հանդիստ է։ Եվ սրանով Ռուսաստանը ցույց տվեց, որ հիմա շատերին դուր կգա, դուր չի գա, ինձ դուր կգա, ձեզ դուր չի գա, կարևորն է փաստն ենք արձանագրում, որ այս տարածաշրջանը շարունակում է մնալ ռուսական ազդեցության ոլորտում։ Եվ ոչ թե նրա համար, որ ասենք ռուսներ ուրիշներին թույլ չեն տալիս։ Մենք տեսնում ենք ֆրանսիացիների, եվրոպացիների զրո հետաքրքրություն, զրո հետաքրքրություն, եւ ամերիկացիների էլի զրոյին մոտ հետաքրքրություն։ Եվ սա ընդհանրացած են իրենք միանում այդ գործը։ Հա, ընդհանրացած կարող են միանալ, հետո ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահաների հայտարարությամբ կարող են դա անել, բայց իրականության մեջ, եթե այս հայտարարությունները մի կողմ եւ տեսնենք ինչ է կատարվում, ռուսներն են խաղի կանոնները։ Հատուլ, եւ դա ունի շատ հստակ բացատրություն։ Բացի աշխարհակաղակական ուրեմն ամբիցիաներից եւ շահերից, շատ կոնկրետ հարց գոյություն ունի այստեղ, շատ կոնկրետ հանգամանք, որի մասին դուք խոսում եք, բայց ավելի լոկալ, այստեղ Քարտեզի մասին, աշխարհագրություն գոյություն ունի, դա
տարածաշրջանը Ռուսաստանի փորի տակ է կարելի ասել։ Բավական ցավոտ փորի։ Դրա համար ռուսները նույնիսկ օգտագործում են բլիժնիե զարուբիեժե ձևակերպումը, որի մեջ մտցնում են հենց իրենց այդ փորատակին գտնվող երկրները։ Հիմա սա լավ է թե վատ։ Ես կարծում եմ, որ այնքան էլ լավ չի անկեղծ ասած, որ մենք այս վիճակում ենք, բայց սա իր իրողությունն է, որ բայց դա կատեգորիա չի քաղաքական, լավ է, վատ է։ Եթե այդ հարցերով կարող են գնալ եկեղեցում եւ զրուցել, հա, լավ է թե վատ է, բարոյական է թե անբարոյական է, բայց զուտ քաղաքական հաշվարկով այդպես է իրավիճակը եւ այդ իրավիճակի ձեռնով պետք է որոշումներ կայացնես եւ հասկանաս։ Ամերիկայի համար տարածաշրջանը իր ուրեմն մերձավոր արևելյան քաղաքականության պերիֆերիան է, կարելի ասել։ Ամերիկան հայտնի քաղաքագետներից մեկն էր, եթե չեմ հիշում, եթե չեմ սխալվում, Երևանում նշեց, ասես դու կարծում եք հարավյան Կովկասը աշխարհի կենտրոնն է, ասես չէ, մեր համար դա աշխարհի ծայրամասն է, որին մենք հերվից նայում ենք, այսպես ասած։ Շատ լավ, բայց ամեն ինչ մեջ շատ կարևոր է մեկ այլ բան։ Մենք կարող ենք խոսել քերիների մասին, ուժեղ, թույլ, հետաքրքրված, չհետաքրքրված, բայց մի բան է կարևոր։ Հայկական գործոնը։ Երբ որ դու ուժեղ ես լինում, հա, երբ որ դու կարող ես ինչ-որ բան անել, այդ ժամանակ է, որ դու կարող ես նաև գործընկերային հարաբերությունների մեջ մտնել։ Բայց երբ որ դու, ինչպես մեր պատմության ընթացքում է միշտ եղել, երբ որ դու միշտ աղերսում ես եւ նաև ինչ-որ թղթե շերեփների մասին ես խոսում, բայց որ մեզ լավ չտվեցին, այս սա է վատ։ Հիմա այս դեպքում ես կարծում եմ լավ է, ոչ միայն այս դեպքում, եւ ընդհանրապես մեր անկախության շրջանից սկսած բոլոր իրենց վայրի վերումներով, լավը նա է, որ մենք գործոն ենք, մենք կարողանում ենք, ասենք, Ադրբեջանին զսպել իր սահմաններում, ինչը մեզ դարձնում է նաև գործընկեր այլ երկրների համար։ Սա է ամենը։ Եվ բարձրացնում է տարածաշրջանային քո արժեքն ու դերը նշանակությունը։ Այո։ Միանշանակ, հա դու ինձ սպասել։ Այն իմաստով, որ կարծես թե դուք ասում եք դրա մասին, որ Մադրիդյան սկզբունքներին կարելի հրաժեշտ տալ Ալիևի այդ քայլով, որ Մավիդադրևին հանեց գործից, հա, աշխատանքից։ Սկսեցին բախումներ մարտական, որոնք որ ավարտվեցին, բայց մենք չգիտենք դրան ճակատագիրը, երբ կսկսի, որտեղ կսկսվի եւ այլ եւ այլ։ Ինչ սпасել Հայաստանը կարողանում է կանխատեսել Ադրբեջանի վարկագիծը, թե չի կարողանում։ Նայեք, շատ դժվար հարց եք տալիս, որի պատասխանը կարծում եմ որևէ մեկը չունի։ Եվ դժվար է նման հարցի պատասխանել։ Ես ուրիշ ձև կարող եմ ձեր հարցին պատասխանել։ Հետևյալ ձևով, այս պահի դրությամբ պետք է բազմակողմ դիվանագիտություն բոլոր հնարավոր մակարդակներով, սկսած ինձանից ու քեզանից որպես լրագրողներ, վերջացրած երկրի նախագահները եւ աշխարհակաղակական կենտրոնները, որոնք ներգրավվեն եւ շատ էսպես հա տորնադո անեն, հա դիվանագիտական տորնադո։ Դիվանագիտությունը ամենակարևոր գործիքն է, որը կարող է կանխել հնարավոր առաջիկայում ադրբեջանական հերթական սահմանի կամ շփման գծի երկայնքով գործողություն։ Դիվանագիտությունը եւս իմաստով դիվանագետները ունեն չափազանց կարեւոր աշխատանք։ Այսինքն բոլոր հնարավոր մակարդակներում ՀԿ-ների, լրագրողների, փորձագետների, նախագահների, ժողովրդական դիվանագիտության նաեւ բոլոր եւ պետք չի սրանից բան լինել, հա, նաեւ հուշտ լինել, այսպես խրտնել, եթե ես բառը կարող ենք ասել, որ բաները հիմա հասարակությունները բանի մեջ են, հա, էլի հակաադրբեջանական եւ հակահայկական նոր բանի մեջ են, եւ քեզ կմեղադրեն ինչ որ թշնամու հետ համագործ սա համագործակցություն չէ։ Բոլոր այն քայլերը, բոլոր այն հանդիպումները, բոլոր այն շփումները, որոնք կթուլացնեն լարվածությունը եւ կփրկեն մեկ հայ զինվորի, եւ ես նաեւ համարձակվում եմ ասել, մեկ ադրբեջանցի զինվորի կյանքը, դա արժե դրա համար նաեւ ենթարկվել քննադատության։ Այս խաղաղասիրական մեսիջով ավարտենք մեր զրույցը Թաթուլ։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Ես զրուցեցի իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ։